Ողջույն, սիրելի հայրենակիցներ, գայթակղությունը շատ մեծ էր ամբողջ քարոզարշավի ընթացքում խոսել Գյումրիի ընտրությունների մասին, բայց ես որոշեցի լռել, չանդրադառնալ ընդհանրապես թեմային, որովհետև այն շատ նուրբ պրոցես էր և եթե չես մասնակցում, ինչ որ միջամտել, ինչ որ բաներ ասել, բան բացարձակապես տեղին չէ։ Չնայած անկեղծ ասեմ, անունս անդադար շահարկվել է ամբողջ ընտրությունների ընթացքում, հայտնի պատճառներից ելնելով, բայց հիմա ինչ եմ ուզում ասել, շատերն են հիմա ինձ գրում, բա ինչ ա լինելու, ինչ ես կարծում, ոնց կլինի, մի բան ասա եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հիշեցնել 2016 թվականի Վանաձորի ընտրությունները։ Այն ինչ որ այս ընթացքում փորձ է արվում փոքր ու մեծ քաղաքներում անել, մենք դա արել ենք 2016, 17, 15 թվականներին։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2016 թվականին Վանաձորում ընտրությունների ժամանակ Լուսավոր Հայաստանը շատ լուրջ ձայներ հավաքեց եւ երկու այլ ընդդիմադիր ուժերի հետ ստորագրեցինք հուշագիր, մինչեւ ավագանու նիստը կգումարվեր։ Դե գիտեք, ընտրությունները լինում են, հիմա Գյումրի պարագայում ասում են ապրիլի 16-ին է, այսինքն մի 10 օր եւ ավել ժամանակ է գնում, որ այդ ավագանու նիստը գումարվի, որտեղ պետք է ընտրվի քաղաքապետը։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ ՀՀԿ-ն եւ ՀՅԴ-ն միասին, որպես կոալիցիոն գործընկերներ, միասին իրենց ձայներով չէին բավարարում, նրանք չէին կարող միասին այդ ձայներով, հա, որևէ ձևով ընտրել Վանաձորի քաղաքապետին։ Երեք ուժերով ստորագրում ենք հուշագիր, որ պատրաստվում ենք քվեարկել Լուսավոր Հայաստան կուսակցության թեկնածուի օգտին, այսինքն նայեք, Գյումրիում նման բան չկա, հուշագիր չեն ստորագրում միմյանց հետ, համեմատություններ են բերում։ Զուտ ուղղակի երկու ուժ հայտարարել է, որ կքվեարկի առաջին տեղը ընկած ուժի թեկնածուին, այսինքն Վարդան Ղուկասյանին, եւ բոլորը սպասում են, որ մյուս ուժի ամենաշատ ընդդիմադիր ձայն տարած Մարտուն Գրիգորյանը կհայտարարի, որ ինքը նույնպես կքվեարկի իր ավագանիների հետ Վարդան Ղուկասյանի օգտին, որ որպես որ եւ այդպիսի հայտարարություն դեռևս չկա։ Ուղղակի կա հայտարարություն, որ Գյումրին չի ունենալու քաղաքացիական պայմանագրի քաղաքապետ։ Հիմա սպասենք, եւ Վանաձորի հետ համեմատած այնտեղ մենք հուշագիր ստորագրեցինք, որ որևէ բան տեղի չունենա, արդեն փաստաթղթի մակարդակում ստորագրված թուղթ կա, ասում ենք, որ մենք միասին ենք, ընտրելու ենք ընդդիմադիր միասնական թեկնածուին Վանաձորի քաղաքապետ, եւ նիստը գումարվում է փակ գաղտնի քվեարկությամբ, այդ պակասող երկու ձայները փակ գաղտնի քվեարկությամբ քվեարկում են ՀՅԴ-ի եւ ՀՀԿ-ի հետ, ՀՀԿ-ի թեկնածուի օգտին եւ ՀՀԿ-ի թեկնածուին դարձնում են Վանաձորի քաղաքապետ։ Բնականաբար այդ ամբողջ այդ այն օրերը, որ հոսում էին այդ ժամանակահատվածում, ամենաայլանդակ, ամենաայլանդակ ճնշումներն են եղել, այդ որ հիմա են ասում, բա էս են, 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 ես ձեզ վստահեցնում եմ, ադրբեջանա-թուրքական ճնշումներ են եղել ամբողջ այդ ընթացքում, տեռոր ուղղակի, ահաբեկչություններ։ Բայց ամեն դեպքում եւ Վանաձորում կարգվում է քաղաքապետ մանդատագողությամբ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ մենք այս փորձը ունենք, մենք տեսել ենք, թե ինչ ա լինում, եւ մենք գիտենք, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով անհնար է կենտրոնական իշխանությունը փոխել։ Հա, դա կարող է ճարք տալ կենտրոնական իշխանության վրա, կարող է խարխլել կենտրոնական իշխանությունը, բայց ինչու եմ սա ասում, որովհետև Գյումրի ընտրությունները այն մակարդակի են ուռճացվել ամբողջ այս ընթացքում, սարքվել հայոց հարցը, որ անդադար այդ միտքը գալիս էր, լավ, ասեմ, որ ժողովուրդ ջան, մի այդքան ուռճացեք, հետո ասեմ, լավ, լավ, թող լա տեղի ունենա, նոր կխոսենք։ Ինչու, որովհետև հիմա էլ հայոց հարցը դարձվել է, պարզաքաղաքականացվելով, որ քաղաքականացվի, ընդդիմությունը շատ ձայներ տան եւ այլն եւ այլն, եւ հիմա արդեն post factum, որ հիմա բոլորը հասկանում են, որ ոնց որ թե հայոց հարցը չէր, ուրիշ պրոցեսներ կան, ուրիշ ջրեր են հոսում գետնի տակ, հիմա արդեն սկսվում է այդ բանը, այդ տաքությունը սառեցվել, որ հա, դե ընտրություններ են, դե հա, դե օրինակ, ասենք, դե պարզա կենտրոնական իշխանություն կա, կա վարչապետ, վարչապետը կգա Գյումրի, վարչապետի ձեռքը պետք է սեղմել, եթե իրանը չհարգես, պետք է աթոռը հարգել, այնտեղ սուբսիդիաներ կան, այնտեղ պետական ծրագրեր կան, դե դա այդ ամեն ինչը պետք է հասկանալ, բան հիմա արդեն post factum սկսում է այս բաները գնալ, որովհետև քարոզարշավի ժամանակ քիչ ամենում ասեն բանա, այդ քաղաքը կարա անկախանա, որովհետև Հայաստանի Հանրապետությունում այն այլանդակ սահմանադրությունը, որ գրվել է, եւ այն այլանդակ ընտրական օրենսգիրքը, որ ընդունված է, այդ երկու փաստաթուղթը բավարար է, եւ նաեւ բյուջետային համակարգի մասին օրենսդրությունը, որ որևէ տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավար չկարողանա եւ չի կարող անկախ, կոպիտ ասած, խաղեր տալ։ Դա ուղղակի անհնար բան է։ Հետեւաբար պետք չի մարդկանց անդադար սնուցել ինչ-որ բաներով, էլի, որ էս կլինի, են կլինի բան։ Հիմա չեմ ուզում որևէ գնահատականներ տալ, որովհետև դեռ պրոցեսներ ընթացքի մեջ են։ Զուտ ուզում եմ հիշեցնել մեր փորձը, Եվ այդ փորձից ելնելով է նաև, որ մենք որոշեցինք, որ անիմաստ ռեսուրս չվատնենք եւ չմտնենք պարլամենտական ընտրություններից առաջ նմանատիպ պատմությունների մեջ, որտեվ բացարձակապես անիմաստ ենք համարել։ Ժամանակը կգնա, բոլորս կտեսնենք։ Ամեն դեպքում շատ կարևոր են այն ինչ որ տեղի ունենում հիմա։ Ինչու են կարևոր, որտեվ դրանք իրենց ազդեցությունն ունենալու են ապագա իշխանության ձևավորման վրա։ Ինչպես են ազդելու, դրա մասին էլ ապագայում կխոսեմ։ Ովքեր են ընդդիմությունը, այսինքն ընդդիմությունը հաղթում է։ Ովքեր են ընդդիմությունն, ովքեր են, ինչ է նշանակում ընդդիմություն եւ ինչ է տեղի ունեցել, այս ամեն ինչի մասին ես խոսելու եմ ապագայում։ Հիմա զուտ ուզում էի համեմատություն կատարել տեղի ունեցող պրոցեսի եւ 16 թվականի հետ։ Ինչ սցենարներ կան, ժողովուրդ։ Սցենարը մեկն է, ամենա այսպես կոչված ընդդիմադիրը, որը Երևանից դիտելով է այդպես, այսինքն Երևանից որ նայում ես պրոցեսին, հա, հասկանում ես, որ դե պետք է բոլոր ընդդիմադիրներն իրար միանան, քվեարկեն առաջին տեղ ընկած ընդդիմադիր թեկնածուի օգտին։ Բայց լոկալ Գյումրիի լեննականյան կոնտեքստում պրոցեսը շատ այլ է։ Պրոցեսը շատ այլ է լոկալ դիտարկելով։ Դե Երևանից որ նայում ես, հա, դե բնականաբար բա ոնց որ դիտենց լինի։ Լոկալ շատ ջեր են հոսելու եւ հոսում են։ Մյուս սցենարն այն է, որ օրինակ ՔՊ-ն վերցնի եւ ձայները տա ընդդիմադիր մեկ այլ թեկնածուի։ Էդ էլ է սցենար։ Բայց ՔՊ-ն բնականաբար այդքան ճկուն չի, նման քայլի չեմ կարծում թե կգնա, այսինքն որ ուզենա, որ օրինակ Վարդան Ղուկասյանը չընտրվի, կարա իր ձայները վերցնի տա ընդդիմադիր այլ թեկնածուի։ Էդ էլ մի հատ ինչ որ տենց ֆանտաստիկայի բնագավառի սցենար է, եւ այն մյուս սցենարը բնականաբար արդեն ասեցի, դա Վանաձորի հայտնի մանդատագողության սցենարն է, որը մենք ունենք նման փորձ, մենք ունենք նման փորձ եւ դրա նման մի հատ փորձ էլ եղել է արդեն Ալավերդիում, որը ոչ թե գաղտնի է եղել, այլ հրապարակային։ Մի ուժից մեկը դուրս է եկել, միացել է իշխանությանը եւ վերջ, եւ ձևավորվել է իշխանությունը այն ձևով, որ պետքա ձևավորվել եւ այդ ձևով ձևավորվել է։ Եվ այս իմաստով եմ ուզում ասել, որ սիրելի հայրենակիցներ, դեռ այս 10 քանի օրվա ընթացքում, որ անցնում են եւ կանցնեն Գյումրի ընտրությունների հետ կապված, արվելու է երկու բան։ Նախ տաքությունը նվազեցվելու է, որ հա դե հա հասկացանք, լավ դե ընտրությունները, հա հասկացանք, այդ նվազեցվելու է, որ սառի պրոցեսը, իսկ սառը պրոցեսի ժամանակ արդեն տեղի կունենան համապատասխան գործընթացները։ Հետևաբար մի բարձրացրեք ակնկալիքները եսիմուր, որ հետո էլ հիասթափությունները չընկնեն գետնին, որ հարվածը ուժեղ չլինի։ Հանգիստ, հանգիստ։ Այս պրոցեսները, այս գործը հանգիստ է, սիրելի հայրենակիցներ։ Սա զուտ ուղղակի նախնական դիտարկումներ, թե սցենարների, թե համեմատություն Վանաձորի հետ կապված, իսկ պրոցեսին բնականաբար կհետևենք եւ հավելյալ իմ վերլուծությունը կներկայացնեմ պրոցեսի ընթացքում։ Հիմա եթե ավել բան ասեմ այն ինչին ինչ որ հիմա ասեցի, եթե ավել բան ասեմ, պետք է ասեն, «Ա, նա ուզում է սենց լինի, բան»։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Թող իր հունով գնա, այն որ ինձ որ հարցնում են, ասում են, վերջը ոնց է լինելու, ասում եմ, դե իր հունով գնում, ասում են, բա ինչ կլինի, ասում եմ, դե ընթացքը ցույց կտա, որպեսզի որ ոչ մի բան չասես, էլի, որ թողնես պրոցեսները գնան այնպես, ինչպես որ պետք է գնան։ Շատ լավ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մեկնաբանություններում ձեր կարծիքը գրեք, ինչ է այս ամեն ինչ նշանակում, ինչ տեղի կունենա, եւ այն հետեւությունները, որ մարդիկ գոռում ճվում են, նաեւ այս վերջում սա էլ եմ ուզում ասեմ, այն պոսtscriptum-ի պես էլի, որ վայ, վույ, փաստորեն իշխանությունը մնացել է նախկինների ու ներկաների միջև, էս ինչ եղավ, վայ, հողը մեր գլխին, բան, սիրելի հայրենակիցներ, մոռացել եք 21 թվականի պարլամենտական ընտրությունները։ Այն հետևությունները, որ մենք, ես անձամբ արել եմ 21 թվականի ընտրություններից հետո, հունիս ամսին, դուք այդ հետևությունները փաստորեն 4 տարի անց դեռ չեք կարողանում անել։ 4 տարի անց էլ, հա, նոր այդ հետևությունները անում եք, որ վայ, վույ, հա, քաղաքական համակարգը փաստորեն չի առողջացել, վայ, էս ինչ է, բան, վայ, հողը մեր գլխին, ժողովուրդ։ Ոնց որ անդադար այսքան խոսում ենք, բանը, հետևություններ չեք անում, չեք լսում։ Ու նաև սա վերաբերում է բազմաթիվ քաղաքական գործիչների և քաղաքական ուժերի։ Որովհետև տեսնում եմ այդ քաղաքական ուժերն են, այդ քաղաքական ակտիվիստներ, բաները, ստատուսներ են գրում, վայ, վույ, չի փոխվել, վայ, փաստորեն այս համակարգը չի առողջացվել, հեղափոխությունը չառողջացրեց այս համակարգը, բան։ Բա ինչ էինք ասում այսքան ժամանակ։ Բա ինչ էինք ասում, որ հեղափոխականներն ինչ են անում։ Լավ, այսօր այսքանը, թե ավել խոսամ, արդեն այդ ավել գնահատականներն էլ եմ տալու, բայց հիմա պետք չի։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, և սպասենք դեպքերի իրադարձությունների զարգացումներին։